Միջ պետական հեռուստառադիոյի ընկերությունը իսկ ավելի ցույց Հայաստանի մասնաճյուղը ներկայացնում է ուշադրություն ծրագրի անվան մասին 1 րոպեից միշտ ապեք եզրակացություններ անել գովազդային ընդմիջում հոլովակ եւ ընդհանրապես հովանավոր մեր ծրագիրը դեռևս չունի դեռևս եւ մինչեւ մեր ծրագիրը կանցնի անհայտությունից համբավ տանող շոտ ճանապարհը հովանավորը կլինենք մենք Ուստի Ուստի խաղարկվող առաջին մրցանակը տանիկ Տանիկի մասին հաղորդման ավարտին Եվ այսպես սեպտեմբերի 21-ից ամեն օր Բացի ուրբաթ եւ շաբաթ օրերից Ամեն գիշեր համակարգչային եւ արբանյակային գերհզոր համալիրը մեզ հնարավորություն կտա պատմել ձեզ հանրապետությունում եւ այլուր տպագրվող թերթերի առավել հետաքրքիր հոդվածների, հեղինակների եւ իրադարձությունների մասին։ Ամեն օր մեր կրպակավարները։ Ինչ, չէ, այդ մեկը չեղավ։ Ոչ, չէ։ Ես իհարկե շատ եմ հարգում լրագրավաճառների աշխատանքը, բայց բացառվում է, չէ։ Չէ, ոչ մի անձը։ Ոչ, ասում եմ, ոչ, իլուր ամբողջ աշխարհին։ Իսկ ուրբաթ եւ շաբաթ օրերին ազգային հեռուստատեսության առաջին ծրագիրը կեզրափակվի միր միջպետական հեռուստառադիոյի ընկերության հաղորդումով, որից կիմանաք։ Ինչ է կատարվել այդ օրը։ Մեկ տողով։ Կատարվել է, բայց տեղեկատվական ծրագրում չի արտացոլվել։ Բացի այդ, այն մասին, ինչ եղել է, բայց իրականում չի եղել։ Ասում են, թե ինչպես կողմնորոշվենք հեռուստաալիքների լաբիրինթոսում։ Ինչ դիտենք։ Առավոտյան թերթերի առավել հետաքրքիր հոդվածների տեսություն։ Ինչ կարդանք։ Ինչպես քնենք եւ ինչպես արթնանանք։ Բարի գիշերվա մաղթանքներ։ Բարի գիշեր։ Հա, բաբոս, ինչպես քնենք, ինչպես արթնանանք, իհարկե պոպուլյար բացատրում նրա համար, որպեսզի քնենք առաջին հերթին, պետք է անջատենք հեռուստացույցը։ Երկրորդ հերթին կամացուկ համում ենք եւ կամացուկ մտնում ենք անկողին։ Այնուհետեւ կամացուկ քնում։ Հա, Արմին ջան, մի բաժակ ջուր բեր էլի։ Հա, հետո որ կանցնես այդտեղից այդ ծխախոտը զրածա, վառիչի հետ վերցրու բեր, ոխրամանը չմոռանաս։ Մտի մի հատ բանը, խոհանոցի ջուրը ստուգի, այդ միջանցքի լույսը հանգցրու, շապիկս, կապուտը չէ, սպիտակը։ Վաղը հագնելու եմ գնալու եմ գործի։ Զատրիկը չմոռանաս, ամեն ինչ դիր։ Հա, սարսարանում դրել եմ մի հատ սառը գարեջուր, առավոտյան մի փոքրիկ գարեջուր։ Շնորհակալություն, սեսյուն։ Այ մարդ, քունս չի տանում էլի։ Արմին, Արմին ջան, այդ թերթը բերելի։ Ադամ ջան, ուրեմն պոպուլյար բացատրում եմ։ Եթե ուզում ես քնես, պարկում ես, լավ ծածկվում ես ու ոչ մեկին չես խանգարում։ Մեր ծրագրին խանգարեն կամ միգուցե կօգնեն Էման, Արամոն, Արմին, Արամոն, Բերեք քիչ։ Էման։ Եվ իհարկե Ադամյանների ընտանիքը, Աշոտը եւ Արմինը։ Ես համաձայն եմ։ Մեր ծրագիրը երկու տիրույթ ծառը է։ Առաջինը մենք ենք, երկրորդը դուք։ Եվ բնականաբար հաղորդման անունը պետք է ընտրենք միասին։ Ինչպես կանվանենք ամենօրյա գիշերվա ծրագիրը։ Այսօր էլ անցավ։ Օրվա վերջը։ Ժամանակակից տեղնաշարի։ Խաղաղություն ամենեցու։ Գիշերային եկյադ։ Գործընթացը սկսված է, արդյունքները կամփոփվեն սեպտեմբերի 20-ին։ 21-ի 2 շաբթին կդառնա մեր անվանակոչության օրը, եւ հենց այդ գիշեր մենք իլուր ամբողջ աշխարհի կհայտարարենք այն երջանիկի անունը, որը եւ կդառնա մեր մրցանակակիրը։ Կհանդիպենք ազգային հեռուստատեսության առաջի ծրագրի ուղիղ եթերում ամեն օր եւ հենց այստեղ։ Տեղ։ Այսին ձեռ են առնում։ Առանց բեմ, առանց սարքավորում։ Ոն, բավո 21-ին չլինի։ Կլինի։ Կլինի։ Հա։ Ահա, ստեղ անձրև չի գալի։ Անձրևանից կփանեն։ Լավ, ցույց եք տալու ստեղ։ Շատ լավ։ Ադամյան լավ է։ Տակ կփանեն։ Հա։ Չէ, դրանք ձեռն ձեռ են առնում։ Բացի այդ, մենք ունենանք գզիտ երկողմանի հեռախոսակապ։ Մեր նկարահանող խումբը հերթապահելու է ողջ գիշեր, պատրաստ արձագանքելու ձեզ ուզող բոլոր իրադարձություններին։ Այնպես որ գրի առաք մեր հեռախոսը համարը 58 45 11։ Մեզ կարող եք դիմել նաև 20 15 համարի pager-ով։ Այս քանից հետո դու ունի մի բան ստացվեր։
Սպասի, ես դրանց հետ մի հատ նորմալ այսօր խոսել եմ, ես դրանց ցույց կտամ, սպասի։ Ուրա, երեք դուք հաղորդում նայել եք։ Նայել եմ։ Եվ ինչպես է ձեր տպավորությունը։ Չէ, սկզբից ես ասեմ, ուրեմն ես նայել եմ հաղորդումը, հաղորդումը հետաքրքիր չի, ոչ սկիզբ ունի, ոչ վերջ ունի, և ընդհանրապես ինձ դուր չի գալիս։ Ինձ էլ դուր չի գալիս։ Եղավ, ուրեմն ես նրա համար, որ հաղորդումը հետաքրքիր, առաջարկում եմ, ուրեմն հետաքրքրացնել, որովհետև մարդ եթե գիշերը, կես գիշերին ինչ-որ բան է նայում, ուզում ինչ-որ մի լավ բան ստանալ, ճիշտ է։ Դե, ուրեմն, ասում են, թե կարող է լինել։ Կարող է լինել։ Կարող է լինել։ Չեն խոսում, ինչի մասին չեն խոսում։ Եվ այլ ու եվ այլ։ Բացի դրանից, խոստացել են Ռուսաստանի մամուլը, չէ՞ պիտի։ Անպայման Ռուսաստանի մամուլ։ Ուրեմն, ինչ վերաբերվում է Ռուսաստանի մամուլին։ Մեր տնօրենը խոսել է հայ մամուլի տնօրեն պարոն Կարաչյանի հետ։ Բանավոր համաձայնության եկել են, պետք է որ մեր տնօրենը մտնի իրեն մոտ և չգիտեմ պայմանագրական ու ինչ կնքվի, ես այդ մամուլը կստանամ։ Երբ կստանամ։ Նո, ասենք վաղը, ինչ վերաբերվում է, ասենք թե, ասում են թե, կամ լինում է չի լինում, կամ չգիտեմ այդ մնացած թեմաների, ոնց որ գոլազդային բոլորակում եղել է, դրա մասին խոսակցությունը կլինի ուրբաթ և շաբաթ օրերին։ Ահա, ուրբաթ շաբաթ օրվա համար էլ ասեմ, ուրեմն ոչինչ պատրաստ չի, նյութերը պատրաստված չեն, դեմա արդակը չկա, ուրբաթ և շաբաթ, ուրեմն մենք հիմիկ մանից հրաժարվում ենք բարեկամապես և շաբաթ օրվա հաղորդումը, դա մեկ, գնում ենք տուն, դուք ինքներդ ում ուզում եք հանձնարարել, դուք նրանք էլ բարի։ Իսկ այսօրվա հաղորդումը 12:15 է սկսվում, մենք գալիս ենք ուղիղ 12:10, ամեն ինչ կգրեք, կպատրաստեք և 2-3 թերթից չէ, այլ ընդհանրապես բոլոր թերթերից։ Միշտ ավելի բովանդականից, մենք հիմա դնում ենք դրանց բառը։ Դուք գրեք, պատրաստեք։ Արդեն կես գիշեր է, բարի կես գիշեր։ Բարի կես գիշեր։ Սկսում ենք մեր հաղորդումը։ Արմին է, այսօր ես իմացել եմ ինձ համար շատ զարմանալի մի տեղեկություն քաղել եմ։ Հայաստանի Հանրապետությունը ունի մոտ 600 լրատվամիջոց, որոնցից 300-ը, 300-ից ավելին թերթերն են, 80-ը ամսագրերն են և ամսաթերթերն են, իսկ մնացածը ռադիո և հեռուստացրագրեր։ Եվ ամենահետաքրքիրը սա արդեն մեզ համար, որ այդ ամենը դեռ լուսաբանված չէ և պետք է լուսաբանենք մենք։ Այո, բայց գուցե հեշտության համար այդ ամբողջ մամուլը բաժանենք 3 մասի. պետական, կուսակցական և հարաբերականորեն ազատ։ Պետական և կուսակցականը կմեկնաբանես դու, իսկ ես հարաբերականորեն ազատ եմ։ Դե, քանի որ մեր ընտանիքը հիմնված է դեմոկրատական սկզբունքների վրա, ես առաջարկում եմ այդ ամենը բաժանել ճիշտ 2 մասի։ Ոչ, քանի որ Հայաստանում ընդունված է, որ ընտանիքի ղեկավարը ամուսինն է, բնականորեն պետք է բաժանել 3 մասի և ծալակշիռ մասը 2/3 պետք է վարես դու, 1/3 վարեմ ես։ Հա, լավ, ուրեմն ես համաձայն եմ, այդպես էլ կամ։ Դու ասացիր 600, ոչ թե 600, այլ 601։ Հա, 601, սեպտեմբերի 23, չորեքշաբթի, ծնվել է օրագիր թերթը, շնորհավորում ենք ծնունդը։ Եվ տեսնենք, թե ինչ է գրում ուրագիր թերթը։ Խոլորայի վիդեոնը կարող էր ակտիվանալ ռադիացիայի արդյունքում։ Հա, շատ հետաքրքիր, այս հոդվածները հասել ենք ցենք կոմպյուտերի մեջ։ Ստուգ ենք։ Այսպես, ուրեմն, օրագիր։ Օրագիր, հիմնադրվել 1998 թվականին, տպականակը 1500 օրինակ, հիմնադիր Աննա Հակոբյան, գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյան։ Ասել ենք, բացում ենք հոդվածները։ Արի, այցելենք խմբագրին և խոսենք նրա հետ։ Այցելենք։ Վավա համար մի հարկ է մի քանի կամ ավելի շատ հետաքրքիր նյութեր կլինեն, բայց դրանցից ամենահետաքրքիրը երևի կարելի համարել հետևյալը, որը վերնագրված է կամ կվերնագրվի, գուցե տարբերակ ուրիշ կլինի, կարճացած վերաբերում է Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրենի թեկնածության, այսինքն ես փորձում եմ ներկայացնել այն թեկնածությունները, ովքեր կարող են թեկնածուներին, ովքեր կարող են հավակնել Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրենի թափուր պաշտոնին։
Պարզվում է այդպիսի թեկնածուներ կան, ու այդ թեկնածուին Հայաստանում շատ լավ ճանաչում են, ինչ որ առնու գուցե նաև անակնկալ կլինեն թեկնածուները, ու եթե իմ կանխատեսած թեկնածուն չնշանակվի Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրեն, նշանակում է, ես չեմ իմացել մնացած թեկնածուների գրեթե մասին։ Ադամ, դուր մի փերթել, ես գտնեմ։ Ահա, խնդրեմ, երկիրը։ Երկիր, հիմնադրվել է 1991 թվականին, տպականակ 3000 օրինակ, հիմնադիր, հայ հեղափոխական դաշնակցություն, գլխավոր խմբագիր Մուշեղ Միքայելյան։ Հիմա գտնենք հոդվածը, հեղինակը Դիմա Եղիազարյան, մեկնաբանում է Ցեցիլիա Բրդյանի, հոդվածը նվիրված Օհան Դուրյանին։ Հոդվածը կոչվում է դրման եղելության բացահայտում մեծ ուշացումով։ Երկար մտածեցինք, ճիշտ ասած, հոդվածը ինչպես կընկալվի, հրապարակենք թե ոչ, ամեն դեպքում, ինչպես հեղինակը ինքը հոդվածը գիրն է ասում, կոնկրետ այս դեպքում չպետք է դիտել իր պաշտպանություն Օհան Դուրյանի սա, այլ նա ինքը հոդվածը գիրը Ցեցիլիա Բրդյանը համարում է, որ ճշմարտությունն ամենից վեր է այս տեսանկյունով նայում, և բնականաբար ընթերցեցինք, նայեցինք, և ըստ էության ուշագրավ հոդված է այն առումով, ըստ իս, ուծ է սուբյեկտիվ է իմ ասածը, որ 19-րդ առաջ հայրենիքում հաստատված նվագավարը և նրա շուրջ ծավալված այդ խոսակցությունները, բամբասանքի կենցաղային մակարդակովը, սա փորձ է մասնագետի, երաշտագետի, ականատեսի և վկայի, թե ինչպես է եղել ըստ էության, իրականում։ Այսօր ես ուզեմ պարոն Նիկոլայ Բարձյանին այս պարտականությունից ուզեմ մի կողմ դնեմ և ինքսեմ գնալու թերթերով։ Ես ընտրում եմ Գոլոս Արմենիի թերթը։ Գոլոս Արմենի հիմնադրվել է 1992 թվականին, տպականակը 3800 օրինակ, հիմնադիր, խմբագրակազմը, գլխավոր խմբագիր Ֆլորան Աշկարյան։ Գալիս ենք ուրեմն խմբագրի առանձնասենյակ, խմբագիրը տեղում է, ես առաջարկում եմ զրուցել նրա հետ։ «Кризис гонит домой» так называется материал Левона Микаэляна, нашего корреспондента. Речь идет о наших соотечественниках в России. Их уже коснулся кризис. Они всегда были там на птичьих правах. Положение их крайне серьезно. И, конечно, они ощутили вот все то, что произошло в России, на себе в первую очередь. Завтра или послезавтра эти люди постараются приехать в Армению. Готова ли Армения принять своих соотечественников, обеспечить их жильем, обеспечить их, скажем, ну, минимальной какой-то возможностью заработать, так, как это уже сделали, скажем, Голландия, Нидерланды или Израиль. Они уже позаботились о тех, кто, возможно, покинет Россию и вернется к ним в страны. Вот такой материал. Я считаю, что это важная тема. Переворот в ночь на 23-е. Это случилось два года назад. Если вы помните, 96-й год, сентябрь, выборы президента. Переворот был, обвинения прозвучали грозные, страшные, тяжкие, кошмарные. Что в итоге? Кто отвечает за вот эти обвинения? Выясняется, что людей облили грязью, людей обвинили в страшных государственных преступлениях, и потом никто за это безосновательное обвинение не ответил. Мы возвращаемся к этой теме. Аск. Аск, как мы контролируем? Аск, հիմնադրվել է 1991 թվականին, տպականակը 4000 օրինակ, հիմնադիր, խմբագրական խորհուրդ, գլխավոր խմբագիր Հակոբ Ավետիքյան։ Հոդվածները, ես ընտրում եմ Լիլիթ, Նիկոլայ, դժվար է, հա, ճշտել Լիլիթի ազգանը։ Ահա, տես գրվեց, Լիլիթ Պողոսյան։ Ահա, շնորհակալություն, Լիլիթ Պողոսյան։ Լիլիթ Պողոսյանը անդրադարձել է հեռուստատեսության խնդիրներին։ Շարունակում ենք, ուշադրություն բոլորին, շարունակում ենք, և այս անգամ ընտրում ենք, այս անգամ ես չեմ ընտրում, այս անգամ ես ընտրում եմ։ Իսկ ես ընտրում եմ Հայոց Աշխարհ թերթը։ Հայոց Աշխարհ հիմնադրվել է 1997 թվականին, տպականակը 3000 օրինակ, հիմնադիր Վիա Վարդանյան, գլխավոր խմբագիր Գայիկ Մկրտչյան։ Հոդվածները,
Անահիտ Եսայան, Անահիտ Եսայան եւ Վահան Վարդանյան։ Զրույցը նաեւ մի ավանդույթի մասին, որ այսօրվանից մենք ուզում ենք սկսել, այսինքն հաղորդման բոլոր մասնակիցները այսօր հետ կմաղթեն բարի գիշեր։ Այո, եւ սկսենք մեզանից։ Այո։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Доброй ночи. Բարի գիշեր։ Բարի գիշեր։